Բարի լույս, իմ սիրելի հայ ազգ, ավելի ճիշտ bonjour, որովհետև ես Փարիզում եմ։ Կարելի է այնտեղ վիդեոներից նկարել, որ ասում է մեկ օր ինձ հետ Փարիզում, օր 11 բան։ Хотя ես այդքան կրեատիվ չեմ, երեխեք ջան, իմ հույսը այն է, որ ինձ սիրում եք, կնայեք այս հոլովակը մինչև վերջ։ Վայ, երեկ հարևաններս ինչ էին անում, վայ, այդ կռավատն այնպես էին ճոճում, սենց դղկում էր պատս, բա մեր հայ ազգը տենց բան կաներ, մենք ամոթը գիտենք, հարևանությունը գիտենք, ինչ բան է։ Հոպ նանի նանի հոպ նանի նանի։ Ես կյանքի ցանկացած իրավիճակում հենց ասում եմ, վայ, ոնց որ մի քիչ հոգնած եմ, հավես չունեմ, մի պահ հիշում եմ Արուս Կավկաս։ Ես պատկերացնում, որ եթե ես այդ չափի խմորը սենց խփեի մի 10 անգամ, ախ, այս կողմից այն կողմ, անկեղծ ուշքս գնար, ճնշումս կգներ, կգնայի մի տեղ կպառկեի։ Ինչի ցավ, որ ես հենց Հայաստանից դուրս եմ գալիս, էլ նույն ձևի սիրուն չեմ լինում, չգիտեմ ինչա պայմանավորված, լրիվ նույն մեյքափով, նույն ձևի մազերս, ամեն ինչ նույնն անում եմ, բայց այն level-ի գեղեցկությունը չի ստացվում ինչ որ Հայաստանում։ В чём подвох։ Եվ ահա իմ վերջնական տեսքը, ինձ թվում է Փարիզի ոճի հետ առաջին օրվա համար համապատասխան է, սա առաջին օրվա լուքն է, հուսով եմ բոլոր օրերի ընթացքում ժամանակ կգտնեմ և կնկարեմ լուքերը, հետո կգնահատենք որն էր ամենալավը, այս պահին կարող եք գնահատել այսօրվա լուքը 1-ից 10։ Իսկ ձեզ բոլորիդ մաղթում եմ լավ օր։